այս դուգդիտումը 24-ի հարցազրույցը տաղավարում 0-ից է Հանրապետական Կուսակցության Գործադիր ղեկավար Մարմյան Թամ Գագիկ Մինասյանն է։ Բարևձեմ։ Բարևձեմ։ Շնորհակալ եմ, պարոն Մինասյան, մեզ մոտ գալու համար։ Մի ամշանակ անդրադառնալու ենք Հանրապետության երրորդ նախագահի վերջին ծավալուն եւ Բովանդակալից հարցազրույցներին։ Ես հետեւյալ մտքերն եմ առանձնացրել, թերեւս ամբրադառնանք հերթով։ Պարոն Մինասյան, Նախին նախագահն ասում է, որ ինքը համաձայնել է 18 թվականին մնալ վարչապետ, որբիսի ստորագրի կամ իբերջելյուցի արցախի հարց, այսինքն չթողնի այն հետագա ծերունդների հոսերին։ Սա բավականին քննարկվող հարց է, ես առանձնացրել եմ հետեւյալ հարցը. եթե նախագահը նախկին նախագահը ուզում էր հարցը չթողնել նախկին ծերունդներին, ինչու ավելի վաղ այդ փաստաթուղթը չի ստորագրվել, օրինակ 16 թվականին, երբ ապրիլյան կարոլյան եղավ, կամ 17 թվականին, երբ խորհթարանական մեծամասնություն գրքին հանրապետական էր, ինչու՞ այո, տեսեք, յուրաքանչյուր գործընթաց, հատկապես այն մի քի բարդ գործընթաց, ինչպիսին ինքնիշրոշման ճանապարհով որևէ պետության անկախացումն է, ունի բազմաթիվ քուլեր, եւ այդ քուլերով դուք պետք է անպայման անցնեք։ եւ այդ քուլերի հաջող ավարտի արդյունքում դուք ձեր քեկ բերում դաշնակիցներ, որոնք եապես ուժանդակում են ձեզ հաջորդ փուլում ավելի մեծ հաջողության հասնելու համար, եւ քան դեռ դուք այդ քուլերը չեք հաղթահարել, վերջնական քննի լուծումը կամ անհնարին է, կամ դեր համար նպաստավոր չի կարող լինել։ Եվ դուք պետք է երկար ժամանակ այդ process-ում ունենաք, որովհետեւ հասկանաք, որ ահա մտնում եին վերջնական հաղթահարման ժամանակը, որի ընթացքում հնարավոր է այդ հարցը դնել եւ լուծել։ Եվ նախագահ դրա մասին հստակ ասաց, որ իսկապես Ինքը տեսնում է, որ մտնում է հանգուսալցման ճանապարհը եւ դրա համար բազմաթիվ նախադրյալներ կան։ Եթե հարկ լինի մենք անդրադառնանք թե այդ որոնք են այդ նախադրյալները, որոնք հուշում են այն մասին, որ ահա, ահա, մտնում է բայնոպաս լուսման ճանապարհը եւ ինքը գտնում է, որ իզենից ավելի լավ այդ հարցը, որպես հիմնական բանակցող, որով է մեկ այսօր ցավոք սրտի որ չկար, այսքան այդ ժամանակ չկար օրանը եւ դա էլ պատճառը, որ ինքը համաձայնվեց մնալ Վարշավայի պաշտոնում, որովհետեւ այդ մեր սերունդի մեր ժողովրդի մեր պետության համար ղեր կարևորագույն խնդիրը, որի վրա այդքան ժամանակ աշխատանք է արվել, այդքան մեծ ներդրումներ են եղել, կարողան ենք հաջողությամբ ավարտել։ Այդ դեպքում ինչներ պատճառը, որ այդ պատմական քայլը նախագահ Սարգսյան անժամանակ ինչ արեց։ Հեռացավ։ Հраժարական ներկայացում։ Տեսեք, այո, եւ դա կարծում եմ մեծ մեծ ինտրիգի հետևանք էր ինտրիգ, որովհետեւ այն շարժումը, որը սկսվեց 18-ի սկզբին, եւստեղյալ հաստրելից նրան, որ մենք այդ կանգնեցինք այն մեծ դրական ընթացքից դեպի Ղարաբաղի լուծումը, որի մասին ես քիչ առաջ ասացի, պատրաստված էր բարոկանի վարպետորեն հնտորեն ունեն գորեն։ Ինչի մասն է խոսքը։ بولուր ፖ퓰իստական այդ հերաշրջունները հենվում են, ես ասում դասակարգային չմարտություն, ցանկացած դասակարգում եթե բացեք սրա մասին քարտակ։ Այն կոնցեպտի վրա, որ կա էլիտա, որը կոռումպացված է եւ հեռացված է հասարակ ժողովրդից եւ իրենք այդ ፖ퓰իստները գալիս են, որովհետեւ որպես ժողովրդի սոցիալ ձուրսեկած մարտիկ, հեռացնեն այդ էլիտային եւ ժողովրդին բերեն բարեկեցություն։ Նույնիսկ եմ ուզում կրկնել, ցանկացած դասակարգիք բացեք, այս նույն բարերով ընդեղ գրված է։ Սակայն եւ նրանք Գալցին իշխանության ասում են որոշակի ժամանակ բոլոր միջազգային կարգյունները ասում են որ կոռուպցիայի մակարդակը ինչպես եղել է այդ երկրում, այնպես էլ մնացել է։ Վրաստանի օրինակը սահակաշվիլու Պարագայում ճիշտ նույնն է ապացուցում։ Բացեք ցանկացած հոդված մասնագիտական կամ նույնիսկ դասագրքեր եւ դրամատի այնտեղ գտեցնեք։ Նույնը տեղյուննում Հայաստանում։ Բայց կա մի առանձնահատկություն, որի մասին ես հարկեմ համարում ասել։ Կոռուպցիան իհարկե չարիք է, է բոլոր երկրներում բայց ինքը ունի առանձնահատկություններ կոռուպցիայի մի ձև կա որ շատ տեսանելի է հասարակության լայն շերտերի համար կոռուպցիա դա իսկ կա որ դուք հասարակության աչքից այդ կոռուպցիան հերաշնում հե, եք սակայն դա կտակում եք ավելի բարձր աշղելոններում 엘իտար աշղելոններում ինչպես քաղաքացիության մեջ նշված է ինչպես տեղին ու որակավոր հերապոխությունների ընդտածքում կոռուպցիայի մակարդակը մնում է նույնը սակայն հասարակության լայն շերտերի համար գալիս է այն պատրանքը, որ կոռուպցիան այլևս չկա։ Եվ այստեղ է դա քեզ շատ հատկանշական է, այդ իշխանապետությունից ընդամենը մեկ տարի առաջ Եվրոպայի վերակառուցման եւ Զանգածավ մարզի միջոցով իրականացված միջքափազանց հետարքի հարցում այդտեղ հիմնականում ներկայացված են այդ խորթային երկրները, բայց նաեվարելյան Եվրոպայի միշարքի երկրներ։ Տեսեք, այնտեղ երկու ցանիշ է նկարագրված, թե ինչպեսին է այդ երկրներում կոռուպցիան իրական մակարդակը Եվ ինչպես նա այդ երկրում կոռուպցիայի ընկալման ակարդակը։ Բոլոր երկրներում գործազականում կոռուպցիայի ընկալման ակարդակը շատ ավելի փոքր է, քան կոռուպցիայի իրական ակարդակը։ Հայաստանում կոռուպցիայի իրական ակարդակը այդ ցանկակով 11% է։ Մեզանից քիչ միայն վրաստանի կոռուպցիայի իրական ակարդակն է։ Մենասած բոլոր երկրները, ու չգիտեմ, ասենք թե Ուկրաինա, Մոլդովա, Ռուսաստան, Ա ադրբեջան եւ մյուս երկրները շատ ավելի բարձր։ Բայց կոռուպցիայի ընկալման ակարդակը մեր մոտ հայտարար է բարձր է։ 11% Իրաքան կոռուպցիայի પરાգայում մենք ունենք 35% կոռուպցիայի ընկալման ակարդակ։ Քիչ դու եմ ասում, թե ինչով է դա պայմանավորված, եւ երկրորդ հանգամանքը, որ ելի շատ է դարքիր է, եւս մեկ երկիր կա, որի դեմոտարբերությունը on 0:11 եւ 35։ Այնտեղ շուրջ 12% է տարբերությունը, որտեղ այնտեղ կոռուպցիան ավելի բարձր է 24%-ը այնտեղ եւ 36% ընկալման մակարդակը դա Մոլդովան է։ Ինչու ես այս երկուսը ասեցի, որտեղ ահա առաջինը միայն այդ երկուսում են որտեղ ընկալման մակարդակը ավելի բարձր է քան իրականը։ Եվ երկրորդ, մեր իշխանապետությունից հետո ընդհանրմամիքանի այս առաջ դեռ ցավ Մոլդովայի իշխանապետություն բայց ով այդ այդ ինչ կարյուսներ են, այդ ինչ հնարք է որ այս երկրներում կարողանում են հասնել իրավիճակին, որ ժողովրդին թվում է, որ իրենց մոտ կոռուպցիայի մակարդակը շատ ավելի մեծ է, քան իրականում։ Դա արամեացյան ֆինանսավորման աշխատողան հասարակական կազմակերպություններն են, հակակոռուպցիոն կազմակերպություններն են, որոնք կարողանում են տարիների ընթացքում կաթիլ-կաթիլ այդ ժողովրդի մոտ դնել այն միտքը, որ իրենց երկրում կոռուպցիան շատ ավելի բարձր է, քան իրականում և որ արարཐող են ստեղծում այդ պոպուլիստական շարժումների համար իշխանավարություն իրականացնելու համար։ Եվ ես մեկ կարևոր հանգամանքի մասին եմ ուզում անդրադառնալ, tesek, այդպիսի opatկերը Ուկրաինայում ոչ թե իրենց հերաշրջումը, բայց այն, որ հերաշրջումը դեմս Ուկրաինայում այդ բոլոր հասարակական կազմակերպությունները, հակակոռուպցիոն շարժումները, որոնք ֆինանսավորվում են արդյունմտկից լրացին կոռուպցիայի մասին ընդհանրապես, եւ հիմա շնաց կորոպցիայի մակարդակը Ուկրաինայում շատ բարձր է ըստ այդ վաստաթղթի, անկalmան մակարդակը կորոպցիայի շատ ցածր է։ Այսինքն, տեսեք, այն մեթոդոլոգիան, որը աշխատեց Հայաստանում, ու նաև նա, նա մեզանից հետո Մոլդովայում, եւ բերից իշխանապահությունը հին է ինչպես էս աշխարը։ Մարդկանց ներշնչում են խնդիրներ, որոնք ուռճացված են լուն ուխտեն դարձնում հասմեն իրենց նպատակին։ Եվ այճարաբարով դեմ ավիշխանապահությունը, որի արդյունքում Այլևս հնարավոր չէ այդ հազարական լայն զանգվածներին բացատրել իրականությունը, եթե դուք չեք դիմել կոշտ միջոցների, այդ պարագայում դուք նաև արույն պետք է հերեի փողոցներում եւ ըստերության նախագահ ճիշտ համարեց, որ ինքը ինքը եղել է հարանա։ Մինչ իշխանապողության այդ ամբողջ process-ի իրականացումը, պարոն Նահասյան, կար հնարավորություն, որ թե հանրապետական խուսակցությունը այդ ժամանակի իշխող ուже եւ թե ինքը Սերժ Սարգսյանը բացահայտ կերպով հանրության հետ խոսեր, որ կա նման խնդիր, որ կա Ղարաբաղյան հարցը լուծելու վերջնական տարբերակ։ Եվ ես մնում եմ վարչապետ, որբիսի այդ խնդիրը իրականացնեմ, բայց դրա մասին հանրությանը չի խոսել։ Անկամ չեր բացահայտվում, որ Մենք բանակցում ենք կազանյան պաստա թթի շուրջ։ Հիմա նրա հարցազրույցից հասկացանք, որ իրականում բանակցային աշխատանքային պաստա թուղթը կազանյան պաստա թուղթն է ըգել, որը ընդհանրում է շրջանների հանձնում։ Եկեք դրա մասին առանձին կխոսենք, որ դա շատ ճապազանց կարևոր թեմա է, բայց անդրադառնամ այն խնդրին, ինչը դուք ձեր հարցի առաջին մասում ասացիք։ Տեսեք, տեխնոլոգիաները, այդ գුණավ որ հերապահպանությունների տեխնոլոգիաները այնպես են, որ երբոր հասարակությունը վարակվում է այդ գաղափարով, Դուք եթե նույնիսկ իր հետ խոսեք Հիսուս Քրիստոսի տերմիններով, նա ձեզ չի լսի։ Նույնիսկ <գյան>, Հիսուս Քրիստոսի խաչեցին, ամբողջ դրանը խաչեց։ Բայց ելի եմ ասում, հենց տեխնոլոգիան կառանում է դրան ու որ եթե մեքենան սկսում է աշխատել թափը, թափանին վթափի հավաքում, ինչ են ուզում եք ասեք, այդ ժողովուրդին դուք չի կարող ճշմարտությունը։ Ինչ այդ կարելի է հանրությանը պատրաստել։ Բայց դուք ակնհայտը պետք է ասեք, այդ ուրիշ բան պատրաստել նրան, որ մենք ուրիշ բան կարելի է երան ու այդ տարածքը բ ը ուրիշ բան կարելի ասել դու եթե դուք ասեք այ այդ հասարակական կազմակերպությունները որոնք իրականացնում են հասարակության ուղեղների լվացումը այն նրանձ դեմ ինչով մենք վախուշ չենք պայքարել այ այդ դերևս ես ես այդ կամաձայում եմ բայց եթե այդ տեխնոլոգիա սկսում է աշխատել նրա դեմ ուրիշ ձև իշխանությունները պայքարելու չունեն եւ ընդհանրապես բոլոր գුණ որ հերապողությունների պատմությունը ասում եմ Եթե մեքենան սկսում է աշխատել, շատ դժվար է նրա դեմ կառնելը։ Իսկ հիմա ձեր հարցին պատասխանեմ։ Տեսեք, կա բանակցային գործընթաց։ Բանակցային գործընթացը ունի իր առանձնահատկությունները։ Դուք չեք կարող բացահայտել այդ մասին մանրամասներ, որովհետև դրանք փակ ընթացով գործընթացներ են։ Դուք կարող եք հանրությանը պատրաստել։ Ես հիմա ձեզ կբացատրեմ։ Միայն այն բանից հետո, երբ համանախագահողները խոսեցին դրա մասին, տեսեք նույնիսկ այդ իշխանապահությունը ինքս հետո տայներ անցան, մինչեվ Պապովը դրա մասին խոսեց, նոր մեր իշխանությունները սկսեցին դրա մասին խոսել։ Իսկ Պապովը խոսեց, եթե դրա մասին հարկ լինի ավելի մանրամասնք ասենք, այն պատճառով, որտեղ Փաշարյան Նիկոլը սկսեց բաց հայց ծտեր խոսել այդ process-ի մասին, որը ըստ էության մեխ կգցում էր իր կոմիս իրականացված մեխ կգցում էր Համառակողողների վրա։ Հարությունը ինչու չենք պատրաստել մենք, որ այդ շրջանները պիտի հանձնվի իմ հարցը միայն սրաներ վերաբերում 100% բանակցային գործընթացի մանր դետալները դու դու մենք էլ սխալ եք թույլ տալիս հարությունը պետք է պատրաստվեր ուրիշ բանի որ մենք գնում ենք Լեռնային Ղարաբաղի ինքնորոշման իրավունքի միջազգային ճանաչմանը Եվ Լեռնային Ղարաբաղը որպես անկախ պետություն տեսնելը, այսօր տեսանկյունից ներկայացվեր, բայց մենք թեկոս հarts այդ տեսանկյունից ներկայացվեցին, բայց այս տարիների ընթացքում ոչ մի դիզականություն ոչակի ամբրապնդված է եղել մեր հանրության մեջ։ Հանրության տարբեր մասերի մոտ տարբեր բան է ամբրապնդված եղել, բայց ամենակարևորը նա է, որ մենք գնում ենք Լեռնային Ղարաբաղի ինքնորոշման իրավունքի միջազգային ճանաչմանը եւ Լեռնային Ղարաբաղի հարաբերության միջազգայնորեն ընդունելի կառկավիճակին საე ըღել թե դրա anthracում ինչ պետք է ტიეუნնար դա արცენակն այդ էր որովհետև բոլորն էին ասում եւ 1000 անգամ ու ամբող բոլոր ამბიონერից որ այդ հարցը պետք է լուսվի փող զիջման տարբերակով դա, ինչպեսին կլներ փող զիջումը այդ դրա մասին մենք առող քենցի մարամասը խոսել որտեվ այնինչ որ այսօր խոսում են 7 շրջանների հանձնելը բնավ դա միゃք տարբերակը չէր բնավ վարչապետ Նիկոլ Փաշինյանին եւի ամբողջ թիմին մեղադրում են հիմա այն բանով, որ իրենք հայրենիք են հանցնել, հողեր են հանցնել։ Այն ժամանակ, երբ Ձեր իշխանությունը պատրաստվում էր այդ շրջանները հանձնել, այդ ժամանակ դամեր հայրենիք։ Ես ես նորից պետք է ասեմ, մենք պատրաստվում էինք Լեռնային Ղարաբաղին անկախ քաղաքավիճակ տալուն։ Փողի չունենք։ Անորոշ ժամկետով, երբ որ 5-ը տանք, հետո փլուց։ Այհիմա ավելի մանավ ասենք, այհիմա ավելի մանավ ասեն։ Տեսեք, Կազանյան փաստաթղթի եւ դրանիցու նաեւ այդ երբը դահգողների կողմից ներկայացված մյուս ավելի դրամաշագված փաստաթղթի մասին արդեն կան գտնած ներսված փաստերձումներ։ Այո, եւ դրա մասին մենք արդեն հանգիս խոսել։ Ինչ վերաբերում է կազենյան փաստաթղթի մասին, որով հետեւ Ռուսաստանի համանահագախ Պապովը երբ իր միգնաբանությունները թվագրեց ը Ռուսաստանի արդյոցն արդյոցն ախարտության պաշնական կայքում, այսինքն դա ըստ էության ռուսաստանի արդյոցն ախարտության պաշնական տեսակետներ, ինքը հստակ ասաց, որ հիմնական սկզբունքները Կազանյան փաստաթղթի ներառված են նաև նոր առաջարկությունների մեջ, որը նու ժողովի մոտ ածվածը լավրովյան պլանի անվտանգ։ Եվ ըստ էության դրա մտածումն է, Կազանյան փաստաթղթի մտածումն է ասել, որ լծում է փաթեթայիններ եւ ինքը բաղկացած է երկու մեծ կետորներից առաջի կետը Ղարաբաղը ստանում է միջանկյալ կարգավիճակ, այսինքն բոլոր պետությունները այդու նայ Ադրբեջանը ճանաչում են Ղարաբաղի ինտերցիանները, ոչ ճանաչում են Ղարաբաղի ինքնապաշտպանական միավոր կարուսներ մնալու հնարավորությունը, ճանաչում են Ղարաբաղի իշխանությունների մասնակցությունը բոլոր այդ միջազգային կարուսների որտեղ Պետական ինստիտուտի ստատուսի մակարդակը ապարտadır չէր, Ղարաբաղը ունենում էր ծամակային սահման Հայաստանի Հանրապետության հետ, ես ասում ծամակային սահման ոչ թե միջազգ, որտեղ հենց այդպես էլ գրած էր, որտեղ այն 5 կիլոմետրանոց նեղ ճանապարհը, որ այսօր կա, իհարկե դա չեր դնելու, այլ դնելու շատ ավելի մեծ ծամակային սահման։ Եվ ելի Միշակ Չափազանց կարևոր pedagogical ինստիտուտներին մոտ э լուզումներ, որոնք առաջի փուլում դինելու էին։ Եվ սրան դիմաց, այսինքն երբ որ Ձեր ախոյանը ճանաչում է այս ամեն ինչը, մենք պետք է ծիջենք հինգը շրջան։ Ինչ վերաբերում է երկրորդ փուլին, որի ընթացքում պետք է ամրապնվեր Լեռնային Ղարաբաղի վերջնական անկախությունը, այսինքն Լեռնային Ղարաբաղը պետք է ձեռնнар միջազգային բոլոր նորմերին համազայն հարակվի, որի բանաձևը թե ինչ է դնում քաղաքական, որով է բանով համապակված չէ։ Եթե Ադրբեջանը համաձայնում էր այս տարբերակին եւ տեղնում այդ հարակվեն եւ Լեռնային Հարաբաղը անկախանում էր, նոր այդ ժամանակ պետք է վերադարձվեին այդ Լաչին Լաչինը բաց այդ ցամակային տարածքից եւ Քելբաջարը։ Սակայն այստեղ շատ կար որ հանգամանք կա մեծ թվով վերլուծաբաններ ասում էին որ ադրբեջանը երբեք չի համաձայնվել նրան որ լեռնային Ղարաբաղում դրան հանրաքվի երբեք եւ դա ունի շատ կարեւոր հիմք այդ տեսակետը որտեղ աշխարի ովևէ անկախացող պետության բարագայում լինի դա կոսովոն, արաբացիան թիմորը, էրիթեիրիան ովևէ մետրոպոլիա դրան չի համաձայնվել ադրբեջանը չէր կարող համաձայնվել որտեղ ովևէ մեկը երբեք դրան չի համաձայնվել Հետևաբար այդ երկրորդ փուլի իրականացումը ըստ էության անանհնար է, անհնար է։ Ադրբեջանը երբեք երբ չէր երբ եր համաձայնի։ Այսինքն Գոնե, Լաչինի եւ Քելվաջարի մասով այդ process-ը պետք է կանգներ ըստ ողջ տրավմաբանության, որտեղ Ադրբեջանը չէր կարող բացառություն ընել այն օրնաչափությունների շրջանում, որի մասին ես ասացի։ Սա ճափազանց կարևոր խնդիր է, բայց իստեղ կա եւս մի կարևորագույն խնդիր, որը առանց հասկանալու դժվար է առաջ գնալ երբեք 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 ոչ իհավ այսօր ազգային ինքնորոշման կամ պետականության ինքնորոշման խնդիրները չեն լուծվել համաձայնությամբ այդտիսի բան չի եղել միշտ դա եղել է միջազգային կառույցների ճշմամբ միջազգային կառույցների ռազմական միջամտությամբ եւ եստեղել պետք է այդպես լիներ բնականորեն եթե Փաշնյան Նիկոլը այդ դավաճանը չկա հ루 ամեն ինչը չքան դեր ամբողջ դրամբանությունը գնում էր նրան եւ ասենք թե ապրիլյան պատերազմից հետո Վիենայից եւ Սանկտպետերբուրգից համաձայնությունները որոնք պետք է ըստ էության իրացքի արվում բերեին նրան որ շփման գիծը պետք է դառնար միջազգային ճանաչված սահման Լեռնային Ղարաբաղի հանրապետության եւ Ադրբեջանի միջեւ անկախ դրանից Ադրբեջանը դա ճանաչում էր թե չէ մեզ เบելլիերյան հանգրվանին որում Գտնվել են բոլոր այն պետությունները, ինչպես ես թվարկեցի այդ երեքը, որոնք միջազգային ճշմարտ պան կանխացել են։ Այսինքն Ադրբեջանի կողմը, եթե այդ մեխանիզմը աշխատել, միջազգային ճշումների մեխինան, այլեական չի դառնալու։ Եվ ուղղակի այդ հմտությամբ, ինչ ինչպես մինչև այդ մենք մինչև 18 թվականը հասրել ենք Ղերնայի Ղարաբաղի ինքնորոշման քնների լուծումը, պետք է եւս մի քանի տարի առաջ գնալ առանց հոգնելու առանց տրտընջալ թվի ինչքան ենք մենք այս խնդիրը լուծելու ներկայ իշխանությունն ասում են որ այնպիսի բովանդակությամբ ժառանգություն եք թողել իրենց 18 թվականին որ իրենք ուղակի ի վիճակի չեն այս այդ բովանդակությունը փոխելու բավական է ստու եւ լկտի են ստու եւ դրա մասին ողբերոժ ռուսական տարերով Սեվաստոպիտակի վրա գրված է ռուսաստանի արտաքին գործերի նախարարության կայքում պապովը Ճարահատիալ, որտեղ այս մարտոսը դեռ արդեն տեսերական չափերը են հասնում, པարզ գրեց, որ ըստերյուսյան այն ինչ որ բանակվել է, եղել է այն, ինչի ինչպես իսկիճ առաջ ներկայացրեց։ Ըստերյուսյան այդ փաթեթային տարביրակի առաջի փուլում 5 շրջանի հանձնել եւ դրա դիմաց ստանալ նաեւ Ադրբեջանի կողմից ընդունված միջազգային արկավիչակ, որը եականորեն ավելի բարձր այսօրվա արկավիչակից ընդառնում է քայլել ապակաս միջազգային ճանաչումից որը հազիվ թե Ադրբեջանաներ, բայց ճշումների տակ, ինչպես ես իսքի առաջացի, ինչպես նա ցած բոլոր դեպքերում էլնում։ Այս դեպքում էլ կլներ։ Ուղակի պետք էր կաննել այն մեխանիզմը, որը մեծագույն հմտություններով եւ դժվարություններով տասնամյակների ընթացքում կարծվել էր։ Պատերազմի ինչու՞ սկսվեց ըստ ձեզ։ Այո, տեսեք, ճափազանց կարող հարց եք տալիս։ Մեր բալանսը Ադրբեջանի հետ եղել է ռազմակ քաղաքական։ Իսկ մենք ունեցել ենք երկու կոմպոնենտ որոնք իհարկե լրացնելով ապահովում էին այն բարիծը ադրբեջանի հետ, որը տևական ժամանակ ապահովել էր այդ հավասարակշռությունը ռազմի դաշտում։ Զուտ ռազմական առումով մենք իհարկե զիջում ենք ադրբեջանի։ Բայց քաղաքական կոմպոնենտով, իսկ քաղաքական կոմպոնենտը այն է, որ մենք իրականացնում ենք միջազգային ընդհանուրացմի գործընթաց, որը կոչվում է ազգերի ինքնորոշում։ Այդ քաղաքական կոմպոնենտի ընկալումը Միջկի համանհագանների կողմից արդեն դարձել էր անառարկելի։ Իրենք ա, ասում էին, այո, իհարկե, Արցախը պետք է անկախանա եւ ես նկարագրեցի, թե ինչ մեխանիզմով պետք է անկախան, անկախանա եւ այդ քաղաքական կոմպոնենտներ, որ գայց էր լրացնում այս ռազմական կոմպոնենտին, ու ապահովում էր Փարիզը։ Մյուս կարևոր հանգամանքը՝ դա մեր ը, համագործակցուն է մեր ռազմավարական գործընկերոջ հետ, որը իհարկե ապահովում է մեր մեծապես ապահովում է մեր այդ ռազմական կոմպոնենտի արկայությունը։ Տեսեք, ես մի բան պետք է ասեմ, որը շատ հաճախ մոռացվում է։ Պարտահագա Սերսարքսյանը իր ելույթներից մեկում ասել է, որ վերջին տարիների ընթացքում Ռուսաստանից մեզ ցասացել է 50.000 տոննա ծրի ռազմական տեխնիկայ զինամթերք։ Ա, առաջի հասկից 50000 տոննան դժվար է պատկերացնել թե մոտավորապես ինչ է։ Տեսեք, մեզնից յուրաքանչյուրը ես չեմ կարծում, որ որը մեկը Հայաստանում երբեք չի անցել Երևան-Սևան մայրուղով։ Այ Երևան-Սևան մայրուղին մոտավորապես 50 կիլոմետր է։ Պատկերացրեք, որ 50000 տոննան, եթե դուք բաշխեք այդ մայրուղու վրա եւ ամեն մետրի վրա դնեք 1 տոննա ծրի, ցինկ ու զինամթերք, դուք Երևանից կհասցնեք Սևան։ Երևան, պատկերացեք Երևանից Սևան ամեն մետրի վրա 1 տոննա ծրի զենք ու զինամթերք ենք մենք, մենք տածել ծրի։ Եվ ահա թե ինչպես ենք մենք ապահովել մեր ռազմատեխնիկական համապատասխանությունը ադրբեջանական ռազմատեխնիկական։ Եվそれան երբ որ գումարում ենք մենք քաղաքական կոմպոնենտը այդ ጳիզետը Պապովում էր։ Ինչտեղ ընցավ այս իշխանապողջունից հետո։ Նախ քանդվեց այդ բանկային գործընթացը, որի մասին բոլորն են ասում, իսկ Պապովը իր այդ հրաապարակվող վերջի, հրաապարակման վերջի դող ուղակի ասում որ 18 թվականի այդ իշխանապահությունից հետո հետ կանգնեց հայկական իշխանությունը այն բոլոր ձեռքբերումներին, ինչին մեք հասել էինք այս տարիների ընթացքում։ Պարմինյանը ասում, մեր անվտանգության խորհրդի քարտուղարը հակադարձում ունի այստեղ ասելով, որ 18 թվականին, այսպես ասած, փակուղին այն էր, որ 16 թվականի պատերազմից հետո ինքը Սերժ Սարգսյանը ժամանակային առումով անգամ խոստում եմ ելնել որ հողերը հետ է վերադարձ։ Ուրեմն դա ոչ թե սուտ է, այլ հիմարություն եւ լկտի հիմարություն, որտեւ դրա մասին ո՞րտեւ եմ ցем կրկնում։ Ուրեմն լկտի եւ պաշտոնյաներից։ Բայց ի՞նչ, մեզ մոտ բոլոր լկտի սուտերը ամնաբարձր պաշտոններից են գալիս եւ նույն ցեմ կրկնում։ Պատերազմը խնդրում եմ։ Ինչ մինտա դեքսեք պատերազմը։ դրա մասի անման խոստում եմ թե ո՞չ։ Ինչ պատերազմ։ 16 տվական։ 16 թվականի պատերազմը կազմելու է այս պատճառով, որտեւ 4 Ադրբեջանը ի վեր ցույցում էր, որ գործընթացները գնում են այն ուղիան, որին կհայտարարակ պարտություն է գրելու։ Ինքը իր գենշտաբի ղեկավարին ուղարկեց Մոսկվա եւ իրենք ցնկաչոք այնտեղ Մոսկվայում աղաչեցին, որ մենք patriotismական գործողություններ դա թահայցնենք։ Եթե ձեր Ախոյանն է խնդրում, դուք որով էիզիում չպետի անեք։ Այն ինքը պետք է զիջմաներ։ Եվ եթե դրանից հետո եղել է Սանկտ Պետերբուրգ եւ Վեննա, միայն տխմարը կարող է մտածել, որ հայկական կողմը Ինչոր զիջումների է գնացել, ոչ ադրբեջանն է գնացել, որտեղ համանախագահողները Սանկտպետերբուրգ եւ Վեննա արեցին։ Այդ դեպքում ինչու է Սերժ Սարկսյանը կամ Հայաստանի ղեկավարությունը 16 թվականի ապրիլյան պատերազմից հետո Արցախի ղեկավարության հետ քննարկում ունեցել այն մասին, որ մենք պիտի ամեն դեպքում նայենք հողերը տալու բերակը։ Մենք պիտի գնանք դեպի անկախացում ու ես հազար անգամ եթե հողե ասեմ, դուք 11-ի օրդակ Нуից, իշխանությունը ասեց, ես նինը պետք է ասեմ, մենք գնում ենք դեպի անկախացումը, անկասելի գնում ենք դեպի անկախացումը, եւ դա չէր կարող առանց փոզիցման լինել։ Եթե այդ փոզիցումը Ադրբեջանի համար անընդունելի էր, որը ըստ էության անընդունելի էր, ապա գաշտեր այն մեխանիզմը, որի մասին ես ասեցի, Կոսովոյում, Արևմտյան Տիմորում, Էրիտրեայում, այսինքն միջազգային կընշումների հազարության տակ, մենք կամ շատ քիչ բանկ զիջենք, կամ ոչի բան չենք զիջի։ Դա ընդրանի բանություններ, որով մենք գնացել ենք տասնամյակներ շառնակ։ Եթե միայն իջանապողջույցից հետո դավաճանը եկավ եւ այն ինչը փրուզեց։ Եթե մենք պատրաստվում էինք այդ տարածքները վերադարձնել ադրբեջանին։ Մենք պատրաստվում ենք անկախել այդ բանը։ Ինչո՞ւ ասեք այդ բանը։ Թույլ տվեք ավարտեմ։ 5 շրջանը եթե մենք պատրաստվում էինք հանձնել Ադրբեջանին։ Տայիներ շառնակ ինչու են այդպեր ներդրումներ յեղել միլիոնավոր դոլարներ ծախսել ինչպես մարուկյանի։ Հիմա նույնիսկ դի ասեմ, մենք պատրաստում ենք անկախության, եւ դա պետք է ներ դիժիման եթե դա Ադրբեջանի համար ճարք է։ Շատ բան անկախություն, բայց ինչ որ գնա, ողր մինասյան, եկեք իրեն իրենց անուններով ոչի։ Մենք անկախություն ենք ցանկանում տալով այդ 5 շրջանները, այս պահի դրությամբ։ Բայց մենք գիտենք, թե դա Ադրբեջանի համար ընդունելի է, թե ոչ։ Իհարկե մենք այդպես էինք մտածում, բայց նաեւ մենք գիտենք, որ դա Ադրբեջանի համար ընդունելի չի, եւ դա բոլորը գ Սակայն մեր մտեցումը բոլորի համար ընկալելի էր, Ադրբեջանի մտեցումը ոչ։ Հիմա ինչու են մենք զուր dağıնենք։ Շատ բարձր պատճառով, որտեղ նույնիսկ Ազարանի փաստաթղթում գրված էր, որ եթե այդ տարածքները անկախության դիմաց ասեն Ադրբեջանին, ապա այդերի բոլոր բնակիչների գույքը փոխհատուցվելու է։ Հետևաբար, նույնիսկ եթե մենք այդ ճանապարհով գնանք, որը ես ասեցիք ինչքան անհավանական էր, այդ գույքի փոխատուցումը լինելու էր։ Եվ դա միակ նշանակ է։ Բայց նաև ես ուսումնեմ, որ մենք խոսանք այն մեծ ներդրումներին, որ մենք արեցինք։ Տեսեք, եթե մենք դիտարկենք այն իրավիճակը, որը մենք ունենայինք Արցախը, ընդհանրապես In the 40-50 թվականին, համոզված եմ, որ մեր 70- առնելի շատերը այդ ժամանակ չեն եղել Արցախում, դա իսկապես մի մեծ մեծ հাক্তনակից հետո սակայն ավերված երկիր էր եր. եւ մեծ ներդրումներ էր պետք որպեսզի այդ երկիրը կարողանար ոฎկի որ որ կաննել որպեսզի այնտեղ լինել ապրել լինել ոչ միայն հպարտ մարդ ու կեցված այլև բարեկեցիկ մարդ ու կեցված եւ տարիների ընթացքում մենք հասցրեցինք բավականին լուրջ ներդրումներ կատարել եւ արդեն 8 թվականին ինչու՞ որտեղ որտեղ աշխու շրջաններում բոլոր շրջաններում ազատագրված շրջաններում է ազատագրված շրջաններում է իհարկե Եվ ես ես դրա մասին կասեմ։ Եվ մենք 8 թվականին հասանք 1 շնչի ներկնող 1900 դոլարի մակարդակի։ Բայց դա իհարկե շատ ցածր էր այն մակարդակին, որ ունեին Հարավկովկասիան երեք երկրները։ Եվ 8-ից 10 թվականների ընթացքում մենք իսկապես մեծ առաջնտած քայլերով գնացինք առաջ, և պատկերացրեք, այդ ընթացքում Արցախի հնան Միջինը 11 տարիների ընթացքում աճել է 10.5%-ով, 10-րդական թոկոսով, սա ֆանտաստիկ մեծ 11 տարիների համար։ Միշտ այդպեսի բարձր թոկոսը միջինը շատ բարձր է։ Եվ արդյունքում հասանք նրան, որ արդեն 18 թվականին 1 շնչին ընկնողնան Արցախում 4300 դոլար էր։ Սա լրջակային տիպի 4300 դոլար 1 շնչին ընկնող։ Հնան դա Միջին Հարավկովկասյան երկրների ցուցանիշը։ এম পাড়াগան եւ ընդհանրապես ասենք դե 20 տարի առաջ դա ժողջախված մի պատերազմից դուրս եկած պետություններ։ Եվ այդ պարագայում ես ընդհանրապես 3 մեգածրագրի մասին կասեմ, մենք կարողացանք կառուցել, ինչ որում այդ մեգածրագրերը ֆինանսավորում էին ոչ միայն Արցախի պետական բյուջեից, ոչ միայն Հայաստանի պետական բյուջեից, այլ ոչ հայցյան միջոցներով, սա շատ կարևոր է, ամբողջ հայցյան կիզակետը Արցախն էր ու նրա մարքայտը Շուշին այսինքն <ETZ> մեն կարողացանք 100 կիլոմետրանոց ճանապարհ կառուցել Վարտենիսից դեպի Մարտակերտ 33 միլիոն դոլարի աջակցությամբ այդ ծրագրի հիմնական մասը այդ հերոսամարաթոնների միջոցով էր եւ դա է վայսանի հարաբերության պետական բյուջեի ապահովման ֆոնդից որը եապես բարձրացեց ոչ միայն պաշտպանականությունը այլև տնտեսական համարարությունները եապես մեծացրեց եւ հաջորդ մեгаծ ծրագիրը Դա իհարկե ես պետք նշեմ, հավարի, ես է նշեմ Կաշինի հանքավայրի ծրագիրը։ Տեսեք, դասական մի բան ստացած է, այս պետությունը յենթակառուցվածներն է ապահվում։ Իսկ մասնավոր ներդրողը ներդրում կատարեց Կաշինի հանքա վայրում 136 միլիոն դոլարի, 136 միլիոնա, շատ մեծ գումար է Արարատի համար։ Ներդրում կատարեց եւ այնտեղ սկսվեց արտահանվել պղինձ եւ մոլիբդեն, եւ դա էապես համալրեց պետական բյուջեին։ Ղարաբաղի ԵԱՊՀ-ը ապահովեց աշխատատեղերի խնդիրները, հասարից ավելի մարդկային աշխատում այդ հանկի ամբողջ ցիկլում արտահանումից ոչ վերամիշակում եւ նա ոչ միայն պետական բյուջեն էր ապահում, այլ եւ արտահանումը։ Եվ երրորդ մեгаծ ծրագիրը դա էներգետիկ վերակառուցող էներգետիկայի ծրագիրներ, որտեղ Ղարաբաղը փաստորեն ոչ այդ կախված էր Հայաստանից արտահանող էլեկտր энерգիայով, որի իրականացումից հետո ընդ որում ես ցեղյես պետական մասնավոր համագործակցությունը եղավ եւ հնարավոր եղավ ավելի ինտոնյալ վարկեր դրամադրել որի արդյունքում այդ ջրային հոսքերը սեցի դոկտա գործվել եւ մեր արցախի էներգետիկան արդեն ոչ միայն բավարարում էր իրեն արցախի պահանջներին այլև արտահանում էր եւ իհարկե նաեւ դրա համար պետական բյուջեն գումարներ ծանում դեպի հայաստան եւս մի կարեւոր հանգամանք այդ ալերի ինտացքում Ա, հայաստանի պետական բյուջեից որպես վարկ, որը բնականաբար չի վերադարձվելու երբեք, արցախ փոխարձվել է 460 միլիարդ դրամ, դա 1 միլիարդ դոլար է։ 1 միլիարդ դոլար արցախի համար չափազանց մեծ գումար է։ Եվ ահա այս ներդրումների հետևանքով էլ որ մենք կարողացանք հասնել այս բանին, որ ինչպես ես ասեցի, 1900 դոլար մեկ շնչի նկնող հայ դիմաց ա, արդեն 18 թվականին ունենք միջին հարավային կովկասի չափանիշին 4300 դոլար։ Կյանքը Արցախում իսկապես ոչ միայն հերոսական էր, մարդիկ ոչ միայն հերոսական ապրումներով էին ապրում այտեղ, այլև բարեկիցի կյանքով էին ապրում։ Եվ դա Արցախի ոչ միայն ծայրահեղ քաղաքում էր, այլև տարբեր գնակավայրերում այդվում այդ առաջին հերթին Շուշում։ Եվ նրանք ապրում էին ոչ միայն souverain կենցաղով, այլև մշակութային կյանքով էին ապրում իրենց ցանցականները, իրենց թատրոնները, մշակութային միջոցառումները, որոնք Արցախի եւ Հայաստանի հետ համատեղ էին տեղի ընդունվում, այսինքն Արցախը ապրում էր լիարժեք կյանքով եւ ինքը արդեն պատրաստ էր գնալու դեպի անկախությունը, նայե այդ պատճառով։ Շնորհակալ եմ ձեզի համար։ Ես նշնորհակալ։ Սրուցակիցը ցանրապետական կուսակցության գործադիր մարմնի անդամ Գագիկ Մինասյանն է։